բարեգութ, աղաչում եմ քեզ, դուր ողորմություն, չէ որ դու ինքդ քո խոսքով այդպես մեզ պատվիրեցիր, ասելով, տվեք այդ նվերն Աստծուն, իբրկություն ձեր և մաքրեգործվեք, զի ես ձեզանից ողորմություն եմ ուզում, ոչ թե զոր, ահա բարձրաց իր բերեսին, խնդված այդ խոսքին նշելով, դու, որ ամեն ինչ ունես լիապես, և ամեն ինչի աղբյուրն ես միակ, բոլորից քեզ պարկ, Աբիդյան Աստծուն։